Maşallah kontrolün okunur liman değil. Aha! Mehmet nere taramak nere ankaf nere az bütünit. Kahataban hayatınit. Beramadan dağlarınit. Az bütünit. Aha! Babo ne kadar becansı şpiyon lini. Kam Evropayı vaka. Չչարաշահել հիվանդի վստահությունը, պահպանել բժշկական գաղտնիքը։ Կա որ հարցս կեսուրի, ով էլ դոզայապուծով է կատա, որ մի քանի րոպե իզուր աչքին չերևա, դե արյումի պատվիսավիշների։ Պահպանել բժշկական մասնագիտական համալիրներն ու բարոյական սկզբունքները, բժշկական գործունեության ընթացքում անհրաժեշտության դեպքում դիմել առավել փորձառու գործընկերների խորհրդին և օգնության անգամ սպառնալիքի տակ իջարը չօգտագործել բժշկական գիտելիքները։ Խոստանում եմ ողջ կյանքում հավատարիմ մնալ այս երդմանը։ А потом увидишь. Ага.
Ես պատմում եմ Հիսուսի մասին։ Լսի, չես պատկերացնի, բայց բերանը բաց լսում է։ Այո, դելա դոկտոր ջան, ես գնամ, քեզ համբերություն։ Իսկապես։ Բժիշկ ջան, ախր ես ձեզ որերորդ անգամ եմ ասում, լավ չեմ, գլուխս պտտվում է, ոտքերս տակիցս փախնում են, իսկ դուք ինձ ասում եք ամեն ինչ լավ կլինի։ Ես ձեզ ասում եմ, որ դուք դա ներշն չեք, դուք առողջ եք։ Բայց ես ինձ վատ եմ զգում, նախն է չօգնեց։ Դա ձեր հասկացամտության հետևանքն է, ինքները ձեզ անընդհատ կրկնեք, ես առողջ եմ, ես առողջ եմ, եւ ձեզ շատ լավ կզգաք։ Հա, լավ, այս անգամ էլ ձեզ կլսեմ, շնորհակալություն, ես գնացի։ Սպասեք, սպասեք, իսկ չեք պատրաստվում վճարել։ Բժիշկ, այո, դա ձեր կասկածամտության հետևանքն է, ինքները ձեզ կրկնեք, ինձ վճարեք։ Ձեր սրտի հետ։
լավ, վեր կացեք, ուղեք ձեր շապիկը, ահա պատասխանը, սա փոխանցեք դոկտորին։ Շնորհակալություն։ Տեսնես ինչ եղավ այդ պացիենտի հետ։ Բարև ձեզ, բժիշկ, ես վերադարձա, ահա պատասխանները։ Ահա, եկաք, տեսնեմ, տեսնեմ։ Ահա, ամեն բան պարզ է, ես ճիշտ եմ ախտորոշել, բայց մի վհատվեք, հիմա դեղատոմս կգրեք, ձեզ համար դուք կգնաք Աստծո խոսք դեղատուն,